three. Can I? Two, one. Go, Alfredo. Հակադրում մարդկա զարտարված ոսկով արծաթով մարդկա որ կաշվեք համարել չունի մարդկա ուրախություն կանի շապատով մարդկա որ մեկորվա պաշարել չունի սա ջիվանի խոսքերն են աշոր ջիվանի բոլորս էլ նման ենք արտաքին տեսքով սակայն տարբեր ենք էության խելքով մեկը բարի է անսահման սիրով մյուսը անգույն ընդմիշտ անիծով Մեկին տրված է շատ ճկուն ուղեղ, մյուսի պահվածքը անդուրը տգեղ, մեկ քաղցը համ լավ լեզու ունի, բայց սրտի խորքում նախանց լիուլի, մեկը հանգիստ է ինքնապով խորում, անշուկ պահվածքով, սակայն իմաստուն, մյուսը գորոզ է, ինքնակալ արքա, դաժանու անկուշտ, անխիղճ ու ագա, մեկը պարզապես պարզամիտ անկեղծ ու արդար, խիղճ ու անճարին դառնում է սատար, մյուսը դաժան, խռնակիչ ու չար, պատրաստ է քանդել երկինք և աշխար, մեկը մտածված իր գործն է անում, երբեք և ոչինչ չի չարաշահում, մյուսը խորացած կեղծ ուղու վրա, իրեն թվում է, որ ճշմարիտ տեսան։ Մեկը կա մարկա լրակյած ու շատ քիչ խոսող, ասսու բարության սիրտ ունի կրող, մարկա ժպտերես կարծես մանանա, դրսից քահանա, ներսից սատանա։ Բոլորս էլ տարբեր ենք, տարբեր լյովի, այդպես է կանքը մեծ տեղծովի, 20 ունիսի երկար ուտքի, տպագրված է օգոստոսին նորկյան շաբաթակեր։ Պապ ջեմ լերան։ Լավ չի դու զգալի մեղ, որ կարդում ես ոնցոր սրտ։